Երկիչ սևակամ Ռոյանը այս պահին հեռավորության վրա է գտնվում կնոջից։ Նա որոշել է սիրո տոնի արթիվ յուրահատուկ մոտեցմամբ շնորհավորել իր սիրելին՝ Քրիստինային։ Սևակների ինստագրամյան էջի սթորիս հատվածում տեսաուղերձով դիմել է կնոջը, իլուր աշխարհի հայտնելով, որ շատ է սիրում նրան։ Սրանի պատասխան Քրիստինան գրել է. «Կարոտել եմ քեզ, իմ Վալենտին»։ Նշենք, որ հայկական երկարվեստի բավական սիրված երկիչներից մեկն է համարվում Սևակ Ամրոյանը, ով ասես իր կնոջ հետ միասին մինչև այժմ չի դադարում հայտնվել իր հետևորդների ուշադրության կենտրոնում։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել հոլովակը և մի քանի այլ լուսանկար։ Հայաստանից շատ հեռու Լաս Վեգասից ուզում քեզ ասեմ, որ ես քեզ շատ եմ սիրում։ Շատ։ Ու անհամբեր սպասում, թե երբ եմ գալու կնոջ։